Հայկական շոու-բիզնեսից շատ հայտնիներ են այսօր մասնակցում Հայաստանում տեղի ունեցող խաղաղ բողոքի ակցիաներին։ Նրանցից շատերն անգամ բազմաթիվ քննադատությունների են արժանացել հասարակության կողմից։ Դերասանուհի Ագնեսա Շահնազարյանը հենց առաջին օրվանից ակտիվ մասնակցություն է ունեցել ընդդիմադիրների ակցիաներին։ Եվ ահա նկատելի է, որ Ագնեսային միացել է նաև իր որդին՝ Դանիելը։ Նա մայրիկի և երգչուհի Լուսինե Պողոսյանի ձեռքը բռնած իր ակտիվ մասնակցությունն է ցուցաբերում այս ակցիաներին։ Օրինակ, վերցրեք այս փոքրիկ իսկական հայ տղայից, ասել է Լուսինե Պողոսյանը։ Հավելենք, որ ավելի վաղ Ագնեսան նշել էր, որ չի ցանկանում իր որդին ապրի անգերքում, որը հիմա մենք ունենք, և այդ պատճառով ցանկանում էր տեղափոխվել Միացյալ Նահանգներ։ Տևական ժամանակ Միացյալ Նահանգներում ապրելուց հետո նա հետ էր վերադարձել Հայաստան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։